հատուկ ուզում եմ շեշտել, որ օրենքի նոր նախագծով իրապես շատ չոր կոշտ մեթոդներ են ենթադրվում հուշարձան շենքերի պահպանման կանոնների խախտումների դեպքում, և այդ կանոնների չպահպանումը և այս խոսակցությունը հիմա չսկսելը սեփականատերերի կողմից շատ դառը հետևանքներ է ունենալու հետագայում իրենց համար։ Եվ ես կոչ եմ անում բոլոր հուշարձան շենքերի սեփականատերերին, ովքեր որ գիտեն, որ ունեն խնդիր, հենց այսօրվանից սկսեն այդ ուղղությամբ աշխատել համապատասխան նախագծային տեսքի վերականգնման տեսանկյունից, որովհետև հետագայում ասելով ես տարի ամենայն հավանականությամբ այդ հետևանքները շատ ավելի չոր և կոշտ են լինելու, և կարծում եմ, որքան շուտ ես գործընթացը սկսվի, այդքան իհարկե վստահաբար նաև իրենց շահերից է բխում։ Ինչ վերաբերում է հուշարձան շենքերի պահպանմանը, հուշարձան շենքերի նկատմամբ նախագծային շեղումները ուղղակի հանցագործություն են, և այդ նախագծային շեղումների, այսպես ասած, վերացումը սեփականատերերի պարտավորությունն է, և այդ պարտավորությունը պետք է պահպանվի կամ կպարտադրվի։